Ինչպես եք կարողանում հավասարակշռությունը միշտ պահել։ Բա պետության ղեկավարը եթե հավասարակշռություն պահել չգիտի, ուրեմն профнепригодный անձնավորություն է։ Դուք երբեք ցույց չեք տալիս ձեր զայրույթը։ Իմ ամբողջ տրենինգը դրա վրա է, որ ինքնատիրապետումը չկորցնես։ Եվ կրկնում եմ, պատասխանատու պաշտոնի համար մարդ պետք է այդ տեստը անցնի։ Ի վիճակի է ինքը իրեն տիրապետել, թե ոչ։ Եթե ի վիճակի չի, ուրեմն տենց բարկա профнепригодный։ Ինքը պիտի գնա այլ գործ փնտրի։ Ինչպես եք ընդհանուր առմամբ այս 15 օրը քարոզարշավի գնահատում։ Ընդհանուր և նաև ձերը։ Դրական եմ գնահատում, մենք տեսնում ենք աճը, հետաքրքրության, բացասական եմ գնահատում ուղղակի այն ոճը, որը որդեգրվում է հատկապես ԿՊ-ի կողմից։ Արհեստական սրել, սպառնալիքներ և իհարկե վարչական ռեսուրսի կիրառում։ Կոնկրետ մեր մասով մենք տեսնում ենք դրական վերաբերմունքի և հետաքրքրության աճը Հայաստան դաշինքի նկատմամբ, սա ուղղակի դժվար է հերքել։ Եղավ, դե լավ, լավ։ Մի հարց կարելի է, պարոն նախագահ։ Խոսելով ԿՊ-ի մեթոդների մասին, որ դուք հիշատակեցիք, Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը մի ձայնագրություն է սկսել կրկին տարածել, որում իբրև թե դուք Վլադիմիր Պուտինին խնդրում եք շանս տալ ձեզ հեռանալու կամ այսպես առանց խոչընդոտների հեռանալու, այսինքն փախչելու կարելի է ասել։ Ինչպես կմեկնաբանեք։ Պուտինը պիտի ինձ օգնի ես փախչեմ։ Ըստ Ալեն Սիմոնյանի տարածած ձայնագրության։ Ալեն Սիմոնյանի մակարդակը բոլորս տեսնում ենք, իր դաստիարակության մակարդակը ևս տեսնում ենք։ Ես տարեկան մի քանի անգամ դուրս եմ գնում գալիս, եթե փախնելու հարց կա, ես պիտի Պուտինին դիմեմ փախնելու համար։ Ուղղակի ինչ ասեմ, մարդկանց երևի բզիկները կամ հոգեկան խանգարումները սովորաբար համարում որ դա վարակիչ չի, բայց տվյալ դեպքում ոնց որ վիրուսային բան կա, ոնց իրար շփվում են, իրար փոխանցում են։ Ընդհանրապես դա ժամանակին իրենք երբ հրապարակել են, դա արհեստական բանականությամբ ստեղծած նյութ է, նման խոսակցություն ընդհանրապես չի եղել, չի եղել ընդհանրապես, և իրենք պետք է, եթե չգիտեն, ես ուղղակի կարող եմ ասել, Ռուսաստանի նախագահը բաց կապով երբեք ոչ մեկի հետ չի խոսում, չկա այդպիսի բան։ Պարոն նախագահ, Այդ նույն հարցն է։ Այո, հետո շարունակեմ։ Իհարկե հորինված է։ Չի եղել ընդհանրապես նման խոսակցություն։ Ես նույնիսկ այն ժամանակ մենք հայտարարել ենք, որ դա արհեստական բանականությամբ ենթադրում եմ ստեղծած խոսակցություն։ Պարոն նախագահ, հատկանշական է, որ Նիկոլ Փաշինյանը որպես երկրի վարչապետ երաշխավորել է այդ խոսակցության իրական լինելը այսօր։ Գիտեմ, ինքը և խոսքանձող է, և ամեն ինչի փորձագետ է, և մսով ճաշ եփող է, և ամեն ինչ է ինքը։ Եթե նաև ինքը դրա փորձագետն է, ինչ ասեմ։ Ես կրկնեմ, ազատությունը այստեղ չէր, ուղղակի Ռուսաստանի նախագահը բաց կապով երբեք ոչ մեկի հետ չի խոսում։ Իսկ փակ կապով դուք երբևէ խնդրել եք աջակցություն Վլադիմիր Պուտինից, որ ձեզ օգնի։ Ինչի համար աջակցություն։ Մի հատ կարող եք բացատրել ինչի համար աջակցություն։ Մի հատ ասեք, ես էլ հասկանամ ինչի մասին է խոսքը։ Աջակցի ձեզ, որ ընտրեն շատ և որ ինչ? Դառնաք հաջորդ ղեկավարը, ինչ որ կերպ աջակցի, որ դուք դառնաք հաջորդ նախագահը։ Օրինակ, կամ ինչով կարող է աջակցել։ Ես չգիտեմ, դուք ասեք ինչով կարող է աջակցել։ Դուք չգիտեք։ Իսկ եք համարում, թե ես պիտի իմանամ, որովհետև դուք ինձանից ուզում եք, որ ես աբսուրդային ինչ-որ իրավիճակներ պարզաբանեմ, տվյալ դեպքում մի հատ ուղղակի հուշեք։ Ասել է, որ ինձ օգնի, որ ես փախնեմ, հա, թե ինչ ասել։ Ըստ տարածված ձայնագրության, ձեր ձայնով իբրև թե ներկայացվում է, որ դուք եք, Վլադիմիր Պուտինին խնդրում եք, որ ձեզ օգնի անխոչընդոտ Հայաստանից հեռանալ։ Հեռանալ թե մնալ։ Ես կրկնեմ, քանի որ ազատությունը ստեղ չէր, նաև հատուկ ձեզ համար եմ կրկնում։ Ես գնալ գալու արգելք չունեմ և շատ վաղուց։ Եվ տարեկան մի քանի անգամ բացակայում Հայաստանից։ Եվ եթե իմ նպատակը գնալ հետ չգալն է, ես ինչի պետք է այդ նպատակից օգտվելու համար, եթե այդ հնարավորություն ունեմ, դիմեմ Ռուսաստանի նախագահին։ Նաև աբսուրդը, հիմարությունը պետք է գոնե ինչ-որ մի ֆրեյմի մեջ տեղավորեմ, որը տրամաբանված պէտք է լինի։ Պարոն Քոչարյան, ինչով եք բացատրում Նիկոլ Փաշինյանի, չգիտեմ, ասեմ, հռետորաբանության փոփոխությունը Ռուսաստանի մասին, կամ օրինակ Նիկոլ Փաշինյանի այս խոսքերը, երևի ճիշտ է այսպես ձևակերպել, նա ասել է, որ Հայաստանը Ռուսաստանի հետ հարաբերություններին ոչ մի կտրուկ գործողություն չի ձեռնարկելու, նա ասել է, որ կասկածում եմ, որ 2018 թվականից մինչև օրս Վլադիմիր Պուտինին ավելի շատ կոնտակտներ որևէ այլ լիդերի հետ Պուտինը ունեցել է, իսկ ինքը մոտ 200 հեռախոսազրույց է ունեցել, այսինքն ընդդիմությունը մեղադրում է, որ նա Ռուսաստանի դեմ քայլեր ու հայտարարություններ է անում, բայց Փաշինյանն ասում է, որ մենք շատ լավ հարաբերություններ ունենք։ Դուք ինչով եք բացատրում Նիկոլ Փաշինյանի այս խոսքերը։ Դուք լրագրող եք։ Մայիսի վերջին պետք է քննարկվի։ Ճիշտ է, դուք լրագրող եք։ Վստահ եմ, որ դուք հետևում եք պրոցեսներին։ Եվ ձեզ ուղղակի միգուցե հուշեմ, միգուցե ուղղակի հիշեցնեմ, ինչ է անում Նիկոլ Փաշինյանը։ Մի երկու-երեք օր գրոհում է Ռուսաստանի դեմ, տարբեր հայտարարություններով է, հիբրիդային պատերազմ, ինչ ասես որ չեն ասում։ Հետո երրորդ օրը, հաջորդ երկու օր ասում են՝ մենք Ռուսաստանի հետ ընդհանրապես խնդիր չունենք, ամեն ինչ շատ լավ է եւ այլ եւ այլ։ Հետո էլ ինչ որ մի ռուբիլնիկ է միանում, հետո եւս երեք օր գրոհում են ամբողջ թիմով Ռուսաստանի վրա։ Հիմա ինչի համար են անում։ Ես չգիտեմ։ Դուք ուզում եք, որ ես, դուք ուզում եք, որ ես ինչ որ հիմարությունների բացատրություն տամ։ Հարցրեք հեղինակին, թե ինչի են երեք օրը հակառուսական հայտարարություններ, ոնց որ բզեն, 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 հետո երկու օր, չէ, մենք լավ ենք, մենք պայմանավորում ենք եւ այլ եւ այլ, հետո եւս այդ ցիկլի մեջ։ Դուք կապ տեսնում եք Ռուսաստանի ղեկավար այսպես մարմինների, այսինքն բարձրաստիճան պաշտոնյաների հայտարարությունների, որ ԵԱՏՄ-ի ու Հայաստանի անդամակցության հարցը պետք է քննարկեն։ Դուք տեսնում եք կապ այդ վերջին օրերի ավելի կոշտ հայտարարությունների ու Նիկոլ Փաշինյանի այս խոստովանության միջև։ Վարչապետը այսօրվա անում է ամեն ինչ, որ մեր երկրի գլխին մի նոր փորձանք բերի ԵԱՏՄ-ի հետ կապված։ Իրեն ասում են, որ անհամատեղելի է, մեկը ասում են, չէ, անհամատեղելի է, բայց դուք սենց զապասկա եք, մենք երբ ուզենք դուրս կգանք, բայց հիմա մենք այդ ամենից օգտվում ենք։ Եթե նման բան որևէ մեկը ասի Միացյալ Նահանգների նկատմամբ, դուք պատկերացնում եք ինչ հետևանքներ կլինեն։ Օրինակ մեկը Տրամպին ասի, գիտես, հիմա քո հետ շփվում ենք այնքանով, ինչքան որ պետք ես։ Վաղը որ որոշենք, որ դու մեզ պետք չես, մենք քեզ կոպիտ ասած գցելու ենք։ Հետևանքները կարող եք պատկերացնել։ Հիմա Ռուսաստանը հսկա երկիր է, մեծ երկիր է, մեծ ամբիցիաներ է։ Երևի աշխարհի հզոր երկրների երրորդն է իր պոտենցիալով։ Ռազմական պոտենցիալով երևի առաջի, երկրորդ, տնտեսական պոտենցիալով երրորդ։ Կարելի է նման կարգի հարաբերություններ կառուցել նման ոճի մեջ Ռուսաստանի հետ։ Եթե դու մտածում ես Հայաստանի մասին։ Եթե չես մտածում, որ ինչ որ տեղից քեզ բրդում են եւ դու պետք է դուր գաս ինչ որ մինտեղ, հետո փորձես սվաղես այդ ամեն ինչը Ռուսաստանի հետ, հետո էլի դուր գաս երկու-երեք օր ասենց ատրաբոտկա անես, կոպիտ ասած, այլ խնդիրներ, չի կարող։ Վերջը այդ գինը տալու է մեր ժողովուրդը։ Ինձ թվում է հերիք, ինձ թվում է բոլբոլ է, բոլբոլ է։ Կապված, ասեք, երևի ասել եք, բայց TRIPP-ի հետ կապված, օրինակ, ինչպիսին է ձեր մոտեցումը։ Լավ, դուք որպես հայ, որպես Հայաստանի բնակիչ, դուք ոնց եք պատկերացնում Միացյալ Նահանգները այսօր պատերազմական վիճակում է գտնվում Իրանի հետ։ Ոնց եք պատկերացնում հայ-իրանական սահմանը հանձնել ամերիկյան ընկերությանը։ Դա նորմալ եք համարում։ Իրանը դա ոնց կընդունի։ Ձեզ մի պահ դրեք Պարսկաստանի տեղ։ Սենց մարդկային առումով։ Վստահեցրել է Իրանի իշխանությունը։ Հայաստանի կառավարությունը վստահեցրել է, որ Արցախը Հայաստանը եւ վերջ։ Հայաստանի կառավարությունը, եթե սկսեմ սենց թվարկել, թե ինչերի մեջ է վստահ, որ Շուշի ու Հադրութ հետաբերելու Հայաստանի կառավարությունը վստահեցրել է, որ ամեն ինչ նորմալ է եւ այլ եւ այլ։ Ինչն է վստահեցնում։ Դուք տրամաբանված փորձեք ինքներդ գնահատել, սենց նայեք, ասեք, պատերազմի մեջ գտնվող երկրներ եւ հայ-իրանական սահմանը դու հանձնում ես ամերիկացիների։ Իրանը դա ոնց պիտի ընդունի։ Դուք ինչպես եք դա պատկերացնում Ռուսաստանի ներգրավմամբ, Չինաստանի, Ես բազմիցս ասել եմ, պետք է անպայման պրոյեկտի մեջ ներգրավել պետություններ, որոնց նկատմամբ Պարսկաստանը ունի դրական վերաբերմունք։ Այդ դեպքում այդ բանը կհանվի։ Կամ ուղղակի կառուցել այդ ճանապարհը եւ ասել, որ մենք ինքներս Հայաստանի Հանրապետությունը այդ հնարավորությունը Նախիջևանը կապել Ադրբեջանի մյուս հատվածի հետ մենք ստեղծում ենք։ Խնդրեմ, օգտվեք։ Պարոն Քոչարյան, եթե այդ պետություններին հնարավոր լինի ներգրավել, իշխանությունը կներգրավի, չէ՞։ Ուզում եմ ասել, հնարավոր է ներգրավել, չեն ներգրավում, եւ դուք Չեն զբաղվում ընդհանրապես։ Հարցը չեն էլ դրել։ Դուք Ռուսաստան, Չինաստան նկատի ունեք։ Այո, օրինակ Ռուսաստան, օրինակ Չինաստան։ Իսկ քիչ կարելի Չինաստանը։ Հիմա ոչ թե չեն զբաղվում, չեն էլ ուզում զբաղվել։ Եվ ես համոզված եմ, որ հնարավոր է։ Հիմա եթե գնաք, դուք քաղաքացի եք, գնաք, ճիշտ քվեարկեք, ընտրեք մի իշխանություն, որը պատրաստ է ջանք գործադրել այդ նպատակին հասնելու համար, ես ձեզ երաշխավորում եմ, երաշխավորում եմ, այդ ֆորմատը կփոխենք։ Դրա համար ասում եմ երկու տարբերակ։ Մեկը, Հայաստանը ինքը դա ստեղծում է, ինքը վերականգնում է այդ ամենը, ասում է այդ հնարավորությունը ես տալիս եմ, կամ փորձում է ներգրավել այլ պետություններ։ Հեշտ, ամենից հեշտ բանը դա լինելու։ Ժամանակին հաջողվել է, չէ, ունենալ ֆորմատ Մինսկի խմբի, Միացյալ Նահանգներ, Ռուսաստան եւ Ֆրանսիա։ Աշխատել է այդ ֆորմատը, աշխատել է։ Ո՞վ է հրաժարվել այդ ֆորմատից։ Ալիևը եւ Նիկոլ Փաշինյանը։ Ուրեմն հնարավոր է, հնարավոր է։ Բայց ես ամբողջը պիտի կրկնեմ, մենք մեր Մեկ հարց եմ ընդամենը։ Մենք ուշանում ենք, հաջորդ Պարոն Քոչարյան, Փաշինյանը պնդում էր, որ ենթադրաբար այն ձայնագրությունը, որը տարիներ առաջ էր տարածվել, Արդեն դրա մասին ասել եմ, շատ կներեք, ես պիտի երրորդ անգամ կրկնեմ։ Ուղղակի կներեք, իսկապես պիտի երրորդ անգամ կրկնեմ, որովհետև այդ հարցը արդեն եղավ։ Ասում են Բոթասով են եկել, Բոթասով են հետ գնալու, դրան ինչպես կարձագանքեք։ Հատուկ պիտի արձագանքեմ։ Ամենից մեծ պրոբլեմը գիտեք ինչ է, որ մի ապուշ հարցին պետք է ինչ որ սկսես մեկնաբանություններ տալ։ Ինքը, սենց ասեմ, ես մեծացել եմ մի ընտանիքում, որը միշտ ունեցել է սեփական մեքենա։ Ես փոքր ժամանակ մենք ունեցել ենք Մոսկվիչ, մինչև այդ Պաբեդա, երևի չգիտեք այդ ինչ մեքենաներ է, հետո Ժիգուլի առաջինը, եւ եթե Փաշինյանի մանկությունը, այսպես ասենք, ճղված սենց բոտոսային չէր, ենթադրում եմ, որ ինքը այդպիսի մանկություն է ունեցել, իրեն թվում է, թե երևի ինչ որտեղ փորձում է դա բան անել, էլի, պրոյեկտել իմ վրա։ Ուղղակի աբսուրդ։ Ու իմ առաջարկը նաև հորդորը, սենց մի սահման կա, եթե այդ սահմանը անցնում է սենց ապօրինության տիրույթ, ուղղակի արհամարել։ Իսկ իր լեքսիկոնի հետ կապված իր օգտագործած բառերը, ներողություն եմ խնդրում, պետք է Տղաս, տգետ, անգրագետ ազնվորություն է, որի հետ ուղղակի սենց այդ ուղղությամբ մրցելը անհնար է։ Ոչ, բարևներ։